Տիրոջը ապաւինիր քո բոլոր սրտովը։ Երկրորդ, եւ քո հասկացողությանը մի վստահիր։ Սիրելիներ, ես պիտի ասեմ, որ մոտենում է, ես ուզում եմ մարգարեական խոսք դերիցը իմ համար։ Մոտենում է այն ժամանակը, երբ որ շատ շատերը վրիպած են լինելու մեր հասցեին։ Եւ ափսոսանքով ասելու են, ինչի նախորդ ժամանակներում սա չգիտեինք։ Գիտեք, դուք չգիտեիք, որովհետեւ մի պարզ պատճառ կար։ Դուք ձեր էությունը կառավարելու, կազմակերպած ձեր կյանքով, որ դուք եք որոշել, որ սա է ճիշտը եւ այլն, դուք ուրիշի թելադրանքի տակ եք ապրել եւ ձեզ լիարժեք չեք ընծայել Աստծուն, որպեսզի Աստված ձեզ ուղղություն տար եւ ցույց տար, որ դուք ձեր կյանքում ընդամենը իներցիոն ձևով ապրելով, թեկուզ գնում եք պաշտամունք, երգում եք, աղոթում եք, հրահանգներ եք կատարում եւ այլն եւ այլն, բայց այնուամենայնիվ կենդանի Աստծո հետ հաղորդակցվելու, հարաբերություն ունենալու երանելի այդ վիճակը ձեր համար։